anche una. Ma կարելի է իր հասնել ստանդարտը մինչև մինչ դա Մարտուր Սաֆարյանը կարգավորում էր իրավիճակը Թուկանային հրապարակում Նվանի բարձրից փոխանցում արված եւ գոլ Աշիմը բացված է Դավիթ Մինասյանն է դառնում գոլի հեղինակ ոչ մա կտեսնենք Սերգեյ Օռլովը գուցե փակեր տեսադաշտը իհարկե պարս չերեված ով եզրափակեց այս փոխանցումը ի վերջո այս առելի քանակը անկյունայինների վերածվեց որակի մա տեսնենք Էբերտ Կարդոսո փոխանցում կատարեց Կարդոսո